Armen Manuçaryan, 67 Sergey Kolichev, Sarkis Şahinyan, 21 Andranik Koçaryan, 17 Zaven Badoyan, 9 Sarkis Metoyan. Երկու հանդիպում բանանցը երկու զրո հաշվով առավելության է հասել Ալաշկերտի նկատմամբ եվրոպական գավաթների խաղարկություններից մեկում։ Հիմա գրոհում են Փյունիկի ֆուտբոլիստները հարված դարպասին ուղիղ դեպի դարպասին։ Կարլեն Մկրտչյանը եւ լավ գրոհ են ձեռնարկել հիմա Փյունիկի ֆուտբոլիստները։ Գնդակը մնում է Փյունիկի ֆուտբոլիստների մոտ, հարված եւ գնդակի ճանապարհը փակում է դարպասապահ Միխայիլ Պետրուշենկովը։ Շատ դժվար են պաշտպանությունից դուրս գալիս արարացիները, վերջապես անցնում են վճռական գործողությունների փոխանցումը, աչիեզրը վտանգավոր դրություն է, հարված եւ ինչպիսի դիրքից են վրիպում հիմա արարացիները, նրանք կարող էին բացել հանդիպման հաշիվը։ Հիմա էլ արդեն վտանգավոր պահ Արարատի դարպասի մոտ, շրջադարձ հարվածով փորձեց գնդակը, լավ գրող կարող են կազմակերպել հիմա արարացիները։ Գնդակը ստանում է Արզոյանը, հարված դարպասին ուղիղ դեպի դարպասապահ Դրագոևիչը, լավ գրող կարող է ստացվել։ Փյունիկը գնդակը ուղարկում է Զախիեզրը, բարձրից փոխանցում, հարված եւ դարպասապահը կարողանում է հետ մղել գնդակը։ Հանդես է գալիս հենակետայինի դիրքում, միշտ է այդ դիրքում խաղացել Կարլեն Մկրտչյանը եւ հիմա էլ կատարում է ավակի պարտականություն, կլինի հարված, ինչքան են ուշացնում։ Խաղից դուրս վիճակ է արցանագրում, ափսոս մենք չունենք կրկնապատկերը, դժգոհում են այնտեղ։ Հովսեփյանը գնդակը ուղարկում է Ձախիեզրը, Փյունիկն է գրոհում, փոխանցում տուգանային հրապարակ եւ նորից վերահսկում է իրավիճակը կենտրոնական պաշտպանի գոտում Գոր Պողոսյանը։ Անկյունային իրացված է, շատ վտանգավոր է, հարված դարպասից գնդակը դիպավ ցանցին, բայց աջ կողմից նետում է առաջ, լավ գրոհ են ձեռնարկել, տեսնենք ինչով կավարտվի արարացիների այս գրոհը։ Բադոյան, ոչ, արդեն բազմամարդ է, բազմամարդ է տուգանային հրապարակը։ Ալի Կարակելյանը Հայաստանի ազգային հավաքականի տեխնացու է, բարձրից փոխանցում, կլինի հարված դարպասին, հարված, նորից ուշացում եւ գնդակի ճանապարհը փակում են պաշտպանները, հիմա շատ վտանգավոր դրություն է Արարատի դարպասի մոտ, հեռացնում են պաշտպանները, վերջինս ավելի ձախ, բայց գրոհը շարունակվում է, Փյունիկի վտանգավոր դրություն է, փոխանցում հետ Հովսեփյան եւ հարված դարպասին, կանոնների խախտում չկա, ցույց է տալիս մրցավարը, հիմա արդեն վտանգավոր դրություն է Արարատի դարպասի մոտ, այստեղ խաղից դուրս վիճակ չկար, հարված եւ դրությունը փրկվում է դարպասապահ Պետրուշենկովը, թիկունքից արագորեն ներխուժեց տուգանային հրապարակ եւ հարվածեց դարպասին, բայց դարպասապահ կարողացավ փակել գնդակի ճանապարհը, եւս մեկ վտանգավոր գրոհ եւ Բացի Մետոյանից արարացիները ամբողջ թիմով մոտեցել են իրենց տուգանային հրապարակին, վտանգավոր դրություն է հետ փոխանցում եւ իրավիճակը գրոհում են Փյունիկի ֆուտբոլիստները։ Ալի Կարակելյան վտանգավոր են եւ նորից ուշացում։ Սարգիս Շահինյան առաջին փորձից հետո կարելի էր հարվածել դարպասին։ Հանդիպման երկրորդ խաղակեսը, առաջինից հետո հաշիվը չի բացվել, 0-0, Մանուչարյան, Հովսեփյան, Մկրտչյան, նորից Հովսեփյան եւ հարված դարպասին, գնդակը դիպչում է դարպասածողին, խաղից դուրս վիճակ է այդ են արդեն արձանագրում մրցավարը։ Ալի Կարակելյան վտանգավոր դրություն է դարպասապահը վերցնում է գնդակը, կորցնում են գնդակը Փյունիկի ֆուտբոլիստները շատ վտանգավոր դիրքում, տեսնենք ինչով կավարտվի հարված դարպասին Արտյոմ Սիմոնյանը, թարմություն են մցնում Արարատի մարզիչները, Միրանյանը գալիս է
Փորձում է ընդունել գնդակը ցախ եզրում, ընդունում է, վտանգավոր դրություն է, հարված եւ դարպասապահը փրկում է իրավիճակը։ Հիանալի պահ էր ուղակի։ Հեռացնում են գնդակը արարածիները, դա Արզոյաններ։ Եվս մեկ վտանգավոր պահ, չկարողացավ Միրանյանը շեղել հարվածի ուղությունը։ Նորից Փյունիկն է գնդակով, վտանգավոր դրություն է, կլինի հարված, հարվածի ճանապարհը փակում է Փյունիկի ֆուտբոլիստների մոտ, Մկրչյան, փորձառու վետերանը փորձում է օգտակար լինել խաղանգերներին առջևի գծում, Ոսման Մուհամմեդ, ինչ որոշում է կայացնում մրցավարը, 11 մետրանոցի նշակետն է ցույց տալիս։ Ուշադրություն, կարելի է հարվածել, հարված եւ հաշիվը բացված է 1-0, Արտյոմ Սիմոնյանը բացում է հանդիպման հաշիվը, գնդակը ստանում է Տալալայը, Էրիկ Վարդանյան, Վարդանյանը Հայաստանի վտանգավոր դրություն է եւ հաշիվը հավասար է, կոպից սխալ են թույլ տալիս հիմա արարացիները պաշտպանությունում եւ Փյունիկը օգտվելով դրանից վերականգնում է հաշվի հավասարակշռությունը։ Սա Էրիկ Վարդանյանի համառության արդյունքն էր ուղակի։ Սխալ փոխանցում, սխալվում են նաև պաշտպանող թիմի ֆուտբոլիստները, Էրիկ Վարդանյան փոխանցում, հարված եւ հրաշքով չի հատնում գնդակը, թեպետ այնտեղ կար նաև խաղի սուրս վիճակ, աջ եզրում այնտեղ պայքարում է գնդակի համար Տալալայը, Մանուչարյան հարված եւ դարպասապահը վերցնում է գնդակը, լավ գրոհ էր, Ուլիշևը գնդակը ուղարկում է աջ, վտանգավոր դրություն է, վտանգավոր դրություն է, հարված եւ հաշիվը դառնում է 2-1, ինչ հրաշալի մտավ խաղի մեջ Էրիկ Վարդանյանը, հրաշալի գոլային փոխանցում առաջին դեպքում եւ ինքը հիմա նորից օգտվելով պաշտպանների կոպից սխալից, Վարդանյանը երկրորդ գնդակն է ուղարկում Արարատի դարպասը եւ հաշիվը դառնում է 2-1, սա արդեն հաղթանակի լուրջ նախապայման է։ Պողոսյան բարձրից փոխանցում Քոչարյանի ուղությամբ, Քոչարյան հարված, դարպասապահը փրկում է դրությունը, ինչ հիանալի պահ էր, քիչ էր մնում կրկին հաշիվը հավասարվեր, թողնում է գնդակը Մաքսիմ Ժեստոկովին եւ ավարտված է հանդիպումը 2-1 հաշվով, Փյունիկը տանում է իր հերթական հաղթանակը